Հարց համար 7, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-21 որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու Հայաստանի Հանրապետության արագածոտնի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի և Տավուշի մարզպետարաններին գումար հարկացնելու մասին զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, խնդրեմ պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով առաջարկում ենք 21-22 թվականներին հաստատված և հիմնականում արդեն ավարտված ծրագրերի համար պետական բյուջեից վճարել 1.412 միլիոն դրամ 17 համայնքների 25 սուբվենցիոն ծրագրերի կառավարության մասնաբաժինը վճարելու համար, և այդ 25 ծրագրերից 19-ը 22 թվականի ծրագրեր են։ Ընդհանուր առմամբ այս նախագծով առաջարկում է 7 մարզի գումար տրամադրել, ինչպես նշեցի 1.412 միլիոնի չափով, և ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտնի մարզի 1 ծրագրի համար 3.5 միլիոն դրամ է, Գեղարքունիք 1 ծրագրի համար 81.5 միլիոն դրամ է, Լոռի 2 ծրագրի համար 30 միլիոն դրամ, Կոտայք 10 ծրագրի համար 185 միլիոն դրամ, Շիրակ 4 ծրագրի համար 548 միլիոն դրամ, Սյունիք 4 ծրագիր 198 միլիոն դրամ և Տավուշի 3 ծրագրերի համար 366 միլիոն դրամ։ Հիմնականում սա է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, հարգելի գործընկերներ, պետք է նաև թվարկենք այն ծրագրերը, որոնք այս հարցի զեկուցման շրջանակում հաստատվելու են։ Դրանք ըստ համայնքի և բնակավայրերի հետևյալն են. Աշտարակ համայնքի Ավան բնակավայրի 8000 գծամետր խմելու ջրագծի ցանցի հիմնանորոգման և քայքայված հատվածների փոխարինման աշխատանքներ, Գեղարքունիքի մարզում Մարտունի համայնքի Վարդենիկ բնակավայրում ոռոգման համակարգի նորոգում ընդհանուր 2430 գծամետր հատվածի փոխարինում նոր երկաթբետոնե վաքերով, Լոռու մարզում Սպիտակ համայնքի նոր խաչակապ բնակավայրի ոռոգման ցանցի վերանորոգում 2692 գծամետր ընդհանուր երկարությամբ, Փամբակ համայնքի Լեռնապատ բնակավայրի 10-րդ փողոցի նորոգում սարարկմամբ տուֆապատման միջոցով, Կոտայքի մարզում Ակունք համայնքի բազմաֆունկցիոնալ ճանապարհային մեքենայի ձեռբերում, Ակունք համայնքի Զար բնակավայրի ջրամատակարարման համակարգի վերակառուցում, Ակունք համայնքի Կոտայք բնակավայրի 3-րդ փողոցի և 3-րդ փողոցի առաջին նրբանցքի ասֆալտապատում 299 գծամետր ընդհանուր երկարությամբ, Բյուրեղավան համայնքի Բյուրեղավային բնակավայրում 1380 քառակուսի մետր մակերեսով բուրակի կառուցում, Աբովյան համայնքի Աբովյան բնակավայրի 4-րդ միկրոշրջանում 5000 քառակուսի մետր մակերեսով զբոսայգու և խաղադաշտի կառուցում, Բալահովիտ բնակավայրում 802 քառակուսի մետր մակերեսով զբոսայգու բարեկարգում և Գետարգել բնակավայրում 2500 քառակուսի մետր մակերեսով զբոսայգու կառուցում, Աբովյան համայնքի Աբովյան բնակավայրի Ռոսիա փողոցի 1100 գծամետր հատվածի ասֆալտապատման և եզրաքարերի փոխարինման աշխատանքներ, Ծաղկաձոր համայնքի Ծաղկաձոր բնակավայրի Խաչիկ Մուրադյան փողոցի 150 գծամետր և Մհեր Մկրտչյան փողոցին զուգահեռ ճանապարհի 170 գծամետր հատվածի ասֆալտապատման աշխատանքներ, Ծաղկաձոր համայնքի Մեղրաձոր բնակավայրի առաջին փողոցի 11-րդ նրբանցքի, 11-րդ փողոց 4-րդ նրբանցքի, 9-րդ փողոց 4-րդ նրբանցքի և 9-րդ փողոցի Արտավազ բնակավայրի 2-րդ փողոցի և Մարմարիկ բնակավայրի 4-րդ փողոցի ջրահեռացման առուների հիմնանորոգման աշխատանքներ ընդհանուր 2300 գծամետր երկարությամբ, Ծաղկաձոր համայնքի Աղավնաձոր բնակավայրի առաջին, 2-րդ, 3-րդ և 4-րդ փողոցներում ջրահեռացման առուների հիմնանորոգման աշխատանքներ, Ծաղկաձոր համայնքի Ծաղկաձոր բնակավայրի Սուրբ Հարություն եկեղեցու տարածքի հարակից զբոսայգու կառուցման աշխատանքներ 3000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով, Շիրակի մարզում Աշոտ համայնքի Աշոտ բնակավայրում 3730 քառակուսի մետր մակերեսով բուրակի կառուցում, Գյումրի համայնքի համար բազմաֆունկցիոնալ տեխնիկայի ձեռբերում
Ախուրյան համայնքի Շիրակ բնակավայրում երկու խմբասենյակով 46 երեխայի համար նախատեսված մանկապարտեզի կառուցում, Գյումրի համայնքին պատկանող շենքերին շինություններին թվով 49 արևային համակարգի տեղադրում։ Սյունիքի մարզում Սիսյան համայնքի ծղուկ բնակավայրի առաջին փողոց 10-րդ հասույում գտնվող վարչական շենքի և նախակրթարանի վերանորոգման աշխատանքներ, Սիսյան համայնքի Գորհայք բնակավայրի Սպիտակ տուն ծաղկունք աղբյուրներից համար 1 սնող ջրագծի խողովակաշարի հիմնանորոգում, Քաջարան համայնքի Անդոկավան, Քաջարանց, Փուխրուտ, Նոր Աստղաբերդ, Ձաքիկավան, Կատնարատ, Աջաբադ բնակավայրերում 8130 գծամետր ընդհանուր երկարությամբ փողոցային լուսավորության համակարգի կառուցում, 271 Հենասյան տեղադրում, Գորիս համայնքի Գորիս Վեիշեն Ակներ ավտոճանապարհի 1379 մետր հատվածի ասֆալտապատման աշխատանքներ և Տավուշի մարզում Բերդ համայնքի սահմանապահ Չինարի Այգեպար Մովսես Պարավակար Այգեձոր Չորաթան բնակավայրերում գիշերային լուսավորության ցանցի կառուցում 38000 գծամետր ընդհանուր երկարությամբ 1130 Հենասյան տեղադրում Իջևան համայնքի Խաշթարակ բնակավայրի ճանապարհի 283 գծամետր հատվածի հիմնանորոգում ասֆալտապատմամբ և Նոյեմբերյան համայնքի Ոսկեվան, Բագրատաշեն և Կոպ բնակավայրերի մշակույթի տների մասնակի վերանորոգում 3119 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով։ Հարգելի գործընկերներ, սրանք էին այն ծրագրերը, որոնք այս հարցի շրջանակներում ներկայացված է հաստատման, եթե կան դիտողություններ, առաջարկություններ հարցի կապակցությամբ խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Իհարկե բոլոր ծրագրերն էլ կարևոր են, ուղղակի ցանկանայի առանձնացնել Գյումրում տրամադրվելիք 447 միլիոն դրամը։ Մենք այս ծրագրով Գյումրիում գործող 50 հոակների տանիքներին տեղադրել են կարևային կայաններ, որոնք տարբեր հզորություն ունեն 30-ից մինչև 50 և ընդհանուր հզորությունը մոտ 1.7 մեգավատ է կազմում և կարծում ենք սա բավական լավ ծրագիր է Գյումրու էներգախնայողության և կանաչ էներգիայի առումով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան։ Եթե հարցի վերաբերյալ այլ դիտողություններ, առաջարկներ չկան, ապա հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ հարցի հաստատմանը։ Դեմ չկա, հարցը հաստատված է։